Սիրիր քո ընկերոջը քո անձի պես, Աստվածաշնչի երկրորդ պատվիրանը, ինչքան կարևոր է այս։ Բարիս ամառացու օրինակը, որ դժվարության մեջ եղողին նա ընկեր եղավ։ Իսկ մենք այսօր շատերս կգնայինք եւ ընկեր կլինենք այնպիսի մարդկանց, ովքեր որ խաղաղության մեջ են, ովքեր որ լավ ֆինանսական կարգավիճակ ունեն, ովքեր որ մեզանից ավելի լավ վիճակում են գտնվում եւ այլն։ Սա շատ հեշտ է, բայց Աստված հստակ օրինակ բերելով Բարիս ամառացու օրինակը, որ Բարիս ամառացին իր ազգության դեմ դուրս եկավ, որովհետև սամարացիներն ու հրեաները այդ ժամանակ թշնամի էին, բայց նա անցավ եւ տեսավ ընկածին, կողոպտվածին եւ նրան օգնեց եւ հետն էլ գումար վճարեց, որպեսզի հետագայում էլ օգնություն լինի իր կողմից։ Նա իսկապես ընկեր եղավ եւ շատ մի կարեւոր դրվագ դրանից առաջ անցել էր քահանան, որը որ չէր օգնել, որը որ տեղի չէր տվել իր զգացմունքներին։ Ուզում եմ մի բան քաջալերել բոլորիս, տեղի տվեք ձեր զգացմունքներին եւ դժվարության մեջ եղողին օգնական եղեք։ Սա է Աստվածաշնչը քաջալերում մեզ։ Այսպիսի ընկերությունն է Աստծո աչքի առաջ հաճելի, այլ ոչ թե մենք միմյանց հետ հաճելի քննարկում ունենալու ընկերներ լինենք, միմյանց հետ նույն ցանկությունները ունենանք, նույն ձգտումները, նույն նպատակները, նույն մասնագիտությունները եւ այլն, այլ լինենք այնպիսի մարդկանց ընկեր, որոնք որ իսկապես ինչ որ իմաստով կդժվարացնեն նաեւ մեր կյանքը իրենց դժվարություններով, բայց սա ճշմարիտ ընկերությունն է եւ Աստծո կամոք ընկերությունն է։ Աստված օրհնի քեզ։